Առաջին, 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապահովելու մասին 9-րդ կետի իրականացման նպատակով աջակցում ենք Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի համատեղ նախագահությամբ երկկողմ աշխատանքային խումբ ստեղծելու մասին Ռուսաստանի նախագահի առաջարկը։ Երկրորդ, աշխատանքային խումբն առաջին հանդիպումը կանցկացնի մինչև 2021 թվականի հունվարի 30-ը, որի արդյունքների հիման վրա կկազմի հայտարարություն 9-րդ կետի կիրառումից բխող աշխատանքների հիմնական ուղղությունների ցանկը, որպես գերակայություններ ընդունելով երկաթուղային և ճանապարհային հաղորդակցությունները, ինչպես նաև կսահմանի Ադրբեջանի, Հայաստանի ու Ռուսաստանի միջև համաձայնեցված այլ ուղղություններ։ Երրորդ, գործունեության հիմնական ուղղություններն իրականացնելու նպատակով աշխատանքային խմբի համանախագահները կհաստատեն այդ ոլորտներում փորձագիտական ենթախմբերի կազմը, որում կներառվեն կողմերի իրավասու մարմինների ներկայացուցիչներ և կազմակերպությունների պաշտոնատար անձինք։ Փորձագիտական ենթախմբերը աշխատանքային խմբի նիստից հետո մեկամսյա ժամկետում կներկայացնեն նախագծերի ցանկ, որում կներկայացնեն անհրաժեշտ ռեսուրսներն ու միջոցառումները դրանց իրականացման և կողմերի կողմից ամենաբարձր մակարդակով հաստատելու համար։ Չորրորդ, աշխատանքային խումբը մինչև 2021 թվականի մարտի 1-ը կողմերի կողմից ամենաբարձր մակարդակով հաստատման կներկայացնի Ադրբեջանի և Հայաստանի տարածքով իրականացվող միջազգային փոխադրումների կազմակերպման, իրականացման և անվտանգության ապահովման համար անհրաժեշտ նոր տրանսպորտային ենթակառուցվածքների, օբյեկտների վերականգնման և կառուցման, միջոցառումների իրականացման ցանկը և ժամանակացույց նույնքերպ Ադրբեջանի և Հայաստանի կողմից իրականացվող փոխադրումների համար, որոնք պահանջում են հատել Ադրբեջանի և Հայաստանի տարածքները։